Սպորտի կառավարման կենտրոնի ենթակայության տակ գործող Մանանդյան 41 մարզահամալիրում անցկացվեց մինի բասկետբոլի փառատոնը, որն իրականացվեց Արմինիա բասկետբոլ ֆոնդի աջակցությամբ և Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի նախաձեռնությամբ։ Միջոցառմանը մասնակցեցին 8-ից 10 տարեկան երեխաներ, ստեղծելով աշխույժ ու անմիջական մարզական մթնոլորտ։ Փոքրիկները ներգրավվեցին խաղային վարժությունների և թիմային մրցակցությունների մեջ, հնարավորություն ստանալով բացահայտելու բասկետբոլ մարզաձևը և առաջին քայլերը կատարելու մարզական միջավայրում։ Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի մինի բասկետբոլի կոորդինատոր Թոնի Ջոն Կարամանուկյանն ընդգծեց, որ այս նախաձեռնությունն ունի մեծ նշանակություն՝ նպաստելով բասկետբոլի մասսայականացմանը և այն փոքրիկների համար դարձնելով առավել հասանելի։ Կարամանուկյանի խոսքով, ֆեդերացիայի նպատակն է ստեղծել միջավայր, որտեղ երեխաները կարող են վաղ տարիքից շփվել սպորտի հետ, զարգացնել շարժողական ու ֆիզիկական ունակություններն, ինչպես նաև սովորել թիմային համագործակցություն։ Վստահ եմ, որ եթե շարունակենք կազմակերպել այսպիսի միջոցառումներ, բասկետբոլի մշակույթը Հայաստանում կշարունակի աճել, նոր սերնդի համար դառնալով ոչ միայն մարզական, այլև կարևոր հասարակական արժեք, նշեց նա։ Արմինիա բասկետբոլը և ֆեդերացիան շարունակելու են նման նախաձեռնություններ իրականացնել, նպաստելով առողջ ապրելակերպի և շարժական զարգացմանը։